Կունենայինք արդյոք մենք 21-րդ դարում անկախ Հայաստան, եթե չլիներ մեր առաջին հանրապետությունը։ Այդ մասին կխոսենք կենդանի մատյանում։ Այսօր մեր հաղորդման հյուրերն են Գևորգ Մելքոնյան, պատմական գիտությունների թեկնածու, Երևանի պետական համալսարանի դասախոս, Լենդ Ռուշալոյան, Երևանի պետական համալսարանի ժուրնալիստիկայի ֆակուլտետի դոկտոր պրոֆեսոր, Արթուր Վաղարշյան, Երևանի պետական համալսարանի պետության եւ իրավունքի տեսության ու պատմության ամբիոնի վարիչ, իրավաբանական գիտությունների թեկնածու, դոցենտ, Կարեն Սիրունյան, Երևանի պետական համալսարանի պատմության ֆակուլտետի ասպիրանտ եւ Աշոտ Ներսիսյան, պատմական գիտությունների դոկտոր պրոֆեսոր։ Բարի երեկո հարգարժան հյուրեր եւ առաջին հարցը, որ կուզենայի տալ բոլորին, հետեւյալն է. Արդյոք մենք քաղել ենք դասեր առաջին հանրապետության փորձից եւ եթե չենք քաղել մինչ օրս, հա, մենք արդեն մեր երրորդ հանրապետությունը, այսպես ասված, արդեն 22 տարեկան է դառնում, կան բաներ, որը մենք կարող էինք օգտագործել փորձից ելներով, բայց մինչ օրս չենք օգտագործել։ Խնդրեմ, պարոն Մելքոնյան։ Շնորհակալություն։ Ցավոք սրտի մենք դասեր չենք քաղել մեր առաջին հանրապետության պատմությունից։ Ոչ մի դաս չենք քաղել։ Կարելի ասել գրեթե ոչ մի դաս չենք քաղել։ Ինչու՞, որովհետև առաջին հանրապետության եւ ներքին քաղաքականության եւ արտաքին քաղաքականության այն մեծ խնդիրները, որ կային, այսօր մենք նկատում ենք նաեւ մեր երրորդ հանրապետությունը։ Կոնկրետ կնշեք 1-2 փաստ։ Առաջինը ներքին քաղաքականության բնագավառում։ Մենք տեսնում ենք 19 թվականի վերջին եւ 20 թվականի սկզբին, իհարկե արտաքին ուժերի ազդեցության տակ Հայաստանի առաջին հանրապետությունում սկսվեց ներքին խռովություններ, ներքին անհանդուրժողականություն։ Իսկ արտաքին քաղաքականությունում մենք տեսնում ենք, որ առաջին հանրապետությունը հիմնականում հիմնվում էր ոչ թե իր ուժերի, այլ առաջին հերթին, այսպես ասած, նախկին Անտանտայի երկրների հովանավորությամբ, այսինքն չէր ապավինում սեփական ուժերին։ Մենք այսօր այս առումով ունենք դասեր քաղելու։ Առաջինը, որպեսզի մեր այս երրորդ հանրապետության մեր հասարակությունը լինի ավելի հանդուրժողական եւ արտաքին հարաբերություններում առաջին հերթին հիմնվենք մեր սեփական ուժերի վրա, մեր արտաքին քաղաքականության եւ մեր զորքերի, մեր բանակի, այսպես ասած, հզորության ապավինենք։ Շնորհակալություն, պարոն Ալոյան։ Առաջին հանրապետությունը շատ ծանր պայմաններում ստեղծվեց, բնականաբար հայ հեղափոխական դաշնակցության ղեկավարությամբ ստեղծվեց հանրապետությունը, մի սխալ արեցին այն գլխից, երբ որ բոլոր նախարարական պորտֆելները հանձնեցին իրենց կուսակցականներին, դրանք կարող էին լինել, ասենք, կոմպետենտ մարդիկ, ովքեր կարող էին այդ պաշտոնը վարել, կամ չէ, կոնկրետ դեպքում, ասենք, Կարչիկյանի պարագայում, երբ որ, ասենք, նա ֆինանսների նախարար էր եւ ֆինանսների հետ ասում էին իբր թե որ ոչ մի կապ չունի։ Այս առումով իհարկե մեր երրորդ հանրապետությունը նույն վիճակում է։ Նույն վիճակում է որ պայմանով։ Վերասացն հանձնել են հանրապետական կուսակցությունը այսօր իշխանությունը, բոլոր պորտֆելները հանձնել է հանրապետական կուսակցության անդամներին։ Այո։ Այդ բան, խնդրեմ, չէ, ես ընդամենը ինչ եմ ասում։ ՀՀՇ-ն եկավ նույն բանը արեց Լևոն Տեր-Պետրոսյանի ղեկավարությամբ։ Հասկացանք, ՀՀՇ-ն արեց, հետո հիմա նույնը հանրապետականն է անում։ Ի տարբերություն առաջին հանրապետության, երրորդ հանրապետությունում հիմնականում պաշտոններին, այլ կոնկրետ ֆինանսների պաշտոնում գնում են պրոֆեսիոնալ մարդիկ, ովքեր որ գոնե տնտեսագիտական այսպես գիտելիքներ ունեն։ Իսկ այն ժամանակ առաջին հանրապետությունը ցավոք սրտի անցան պաշտոնների մարդիկ, որոնք որ համապատասխան, այսպես ասած, կադրային պատրաստություն չեն տեսել, համապատասխան մասնագիտություններ չունեն։ Ֆինանսների առումով միգուցե դուք նայել եք բոլոր նախարարները մասնագետ են։ Գոնե վերջին շրջանում, ում որ ես ասենք լավ կարդացեք մի հատ կենսագրություններն ու CV-ները 100% այդպես չի։ Շնորհակալություն, պարոն Վաղարշյան։ Ես չեմ գտնում, որ մենք մեր այդ 2.5 տարվա հանրապետության պատմության փորձից որևէ դաս չենք քաղել, մենք անպայմանորեն քաղել ենք եւ
եւ 90-ականների սկզբներին եւ Ղարաբաղյան շարժումը երբ որ սկսվեց եւ անպայմանորեն երբ որ մենք նորովի սկսեցինք այդ հանրապետության պատմությունը ուսումնասիրել, մեր պատմական եւ նաեւ պետական միտքը ինչ որ դասեր քաղեց եւ նաեւ քաղաքական գործիչները ես կուզենայի դուք ձեր շեշտադրումը այն դասերի վրա էր որ մենք չենք քաղել, որտեղ ես գտնում եմ որ մինչ այդ արտացած բոլոր առումներով ինչ որ դասեր այնուամենայնիվ քաղել ենք մենք 3 դաս իմ կարծիքով չենք քաղել մեր իրականության մեջ, որը այն ժամանակ սրված էր, այդ հանրապետության փորձը մեզ ամբողջովին հիմնավորում է, որ մենք պետք է չշարժվենք այնպես, ինչպես այն ժամանակ առաջինը դա այն էր, որ մեզ մոտ ինչպես եւ այն ժամանակ, այնպես էլ հիմա եւ իշխանությունը եւ ժողովուրդը աչքի չի ընկնում ազգային հիմքով կառուցված, այսպես ասած, օրինահապատակությամբ եւ որը այդ առաջին հանրապետության կործանման պատճառներից նախադրյալներից մեկն էր, առաջի դասը դա էր, որ մենք չենք քաղել եւ հիմա էլ աչքի չենք ընկնում կարգապահությամբ ու օրինահապատակությամբ երկրորդ դասը ուրեմն ես կձևակերպեի այսպես ուրեմն մենք առաջին հանրապետության պատմությունից եւ քաղաքական, ասենք, զարգացումներից ելնելով պետք է հասկանանք մի բան, որ ընդհանրապես քաղաքական իշխանության իրականացումը եւ պետական կառավարումը պետք է վստահվի պրոֆեսիոնալներին, պրոֆեսիոնալ քաղաքական գործիչներին, պետաիրավական հիմնարար կրթությունը ստացած մասնագետներին, որովհետեւ ինչպես եւ այն ժամանակ, այնպես էլ այսօր մեծամասամբ մեր մոտ որոշիչ դեր է առայժմ պատկանում է լեզվաբաններին, չգիտեմ, մասամբ պատմաբաններին, կան նաեւ մաթեմատիկոսներ եւ այլն, բայց պրոֆեսիոնալ կառավարիչների շրջանը դեռ չի եկել։ Հույս ունեմ, որ ապագայում կգա։ Եվ երրորդ դասը կձևակերպեի այսպես, ձեր ասած այդ շեշտադրման մեջ կար, երևի դա այն է, որ մեր քաղաքական համակարգը պետք է կառուցվի այնպես, որ նրա բոլոր տարերը, հատկապես քաղաքական ուժերը լինեն ուրեմն կառուցողական ուղղվածություն ունեցող, այլ ոչ թե քանդող, քայքայող եւ ազգային նպատակների շուրջ միավորված եթե այն ժամանակվա հանրապետության կործանման պայմաններից մեկն էլ դա էր, որում մեղք ուներ եւ իշխանությունը եւ իհարկե ընդդիմությունը, միայն իշխանությունները, այսինքն դաշնակները մեղավոր չէին։ Մենք ընթացքում մեզ կոնկրետ կասեք, որոնք են այդ ազգային նպատակները, ոչ հիմա հաղորդման ընթացքում, որովհետև միշտ բոլորը ասում են միավորվեն, բայց ոչ մեկ չի ասում, իսկ ինչի շու, կոնկրետ, որ խնդրի շուրջ միավորվեն։ Շնորհակալություն, այդ կվերադառնանք, հա, պարոն Սիրունյան։ Շնորհակալություն ձեր հարցադրման համար նախ եւ շնորհակալություն եմ ուզում հայտնել նախորդ զրուցակիցներին այս հարցը բարձրաբանելու համար։ Ես կարծում եմ ամենամեծ այն դասը, որ մենք պետք է քաղայինք, որ չենք քաղել, դա այն է, որ մենք առ այսօր չենք հասկացել ինչ բան է անկախությունը։ Այսինքն, մենք լինելով մի ժողովուրդ, որ դարի շարունակ պայքարել է իր անկախության համար, հանկարծ պարզվում է, որ այդ անկախությունը նա կարող է մի վայրկյանում կորցնել, չգիտես ինչ-ինչ պատճառներով, ինչ ամբիցիաների, ինչ օրիենտացիաների եւ երկրում տիրող ինչ-ինչ մթնոլորտի պատճառով։ Դա կարծում եմ չպետք է բնորոշի մեր ժողովուրդը, որ մենք այս կամ այն ինչ որ ասեմ իշխանության, կուսակցության պատճառով մենք տանուլ տվեցինք։ Պետք է լինի ինչ որ ընդհանուր ազգային հոգեբանություն, ազգային մթնոլորտ, ինչպես դուք ասեցիք, ես էլ կփորձեմ հետո բարձրաբանեմ, թե ինչ ասել է դա, ինչպես հասնել կարևոր է, մեխանիզմները ինչպես դրան հասնել, որովհետեւ այդ բաները միշտ բոլորը ասում են, ոչ մեկ ասենք չի ասում, չէ, այդպես չպետք է լինի։ Օրինակ, կարելի է առաջնորդվել եւ այն ժամանակ էլ պետք էր առաջնորդվել, այսինքն գոնե փորձ էր կատարում առաջնորդվել անկախ քո օրիենտացիայից կամ երկրի քաղաքական ուղղվածությունից, պետք է լինի մի ինչ որ հետին գաղափար, որը պետք է ծառայի քո երկրի շահերին։ Հասկանալի է, որ իսկ ով է ձևակերպում այդ գաղափարը։ Կա ձևակերպված, ընդհանուր որևիցե մեկը ձևակերպել է այդ գաղափարը։ Ճիշտ հարցադրում եք անում, որևիցե ես գոնե չգիտեմ։ Այս մեր բա որ չգիտենք ինչի շուրջ։ Չէ, ներեցեք, հիմա ես ասեմ, հիմա ես պատասխանեմ։ Ես որքանով որ ինձ հաջողվել է ուսումնասիրել պատմությունը, ես գոնե չեմ տեսել այդպիսի ձևակերպումներ։ Փորձեր եղել են։
Այ օրինակ 80-ականների շարժումը կարելի ասել ինչ որ չափով հիմնված էր այսպիսի մի գաղափարախոսության վրա։ Ուներ խնդիր, այդ խնդիրը լուծեց։ Խնդիր կար եւ կար ընդհանրապես գաղափար։ Այո, դրեցին, այդ գաղափարը դրեցին, այդ դա կոնկրետ էր, հա։ Դրեցին գաղափարը անկախ պետություն, միավորվեցին ամբողջ ազգով հասան։ Հետո այդ անկախությունը նորից փորձում են կորցնել։ Այ իմ ասածը հենց դա է, որ ես նորից ասում եմ։ Եվ կան արժեքներ, ներողություն եմ խնդրում։ Կան արժեքներ ընդհանրապես, որ մենք պետք է փորձենք պահպանել այդ արժեքները, որովհետև մենք դրանք ունենք։ Տեսեք, մենք մեր ամբողջ պատմության մեջ երազել ենք ունենալ կանոնավոր բանակ, ասենք։ Ես մի ատրիբուտ եմ ասում անկախ պետության, ոնց ասեմ, գոյության երաշխիքի համար կամ ընդհանրապես անկախ պետությունը ինչի վրա պետք է հիմնվի, հա։ Այն ժամանակ էլ բանակը մի տեսակ արժեզրկվեց։ Կա որևիցե մեկը, որ ասում է բանակ պետք չի։ Ես չեմ տեսել տենց մարդու։ Չէ, ուրիշ բան է, որ մենք ասում ենք, ուրիշ բան է, որ շահարկում ենք, ուրիշ բան է, որ մեր քայլերով ուրիշ բան ենք ապացուցում։ Հակառակը, երբ որ ինչ-որ բան է տեղի ունենում, ասենք, բանակի հետ, դա այսօր էլ է այդպես։ Քանի որ այսօր ավելի թափանցիկ է, մենք ավելի ենք նկատում այդ թերությունները։ Անմիջապես որոշակի ուժեր փորձում են դրանից ինչ-որ դիվիդենտներ, այսպես, այն ինչ-որ շահեր ունենալ այդ հարցում, շահարկել իրենց համար, մյուսների համար, չգիտեմ, մոռանալով, որ դա մի ատրիբուտ է, այ բանակը դա քո երկրի պետության գոյատևման ամենակարևոր երաշխիքն է, անկախ օրիենտացիայից։ Այն ժամանակ էլ մենք սա չսովորեցինք, չենք սովորել նաև այսօր։ Շնորհակալություն, պարոն Ներսյան։ Ձեր հարցը հասկանալով այսպես որ դա վերաբերվում է ընդհանրական դասերին, ոչ թե մասնակի դասերին։ Չէ, ավելի շատ ես ավելի շատ հենց կոնկրետ կուզենայի հասկանալ։ Ես կոնկրետ ասեմ ձեզ հետևյալը։ Ես կառանձնացնեի 2-3 կարևորագույն դասեր, որոնք ցավոք սրտի մենք չենք քաղել։ Առաջինը հետևյալը, որ երբ որ մենք ապավինեցինք մեր սեփական ուժերին, մենք տարանք հաղթանակներ։ Դա վերաբերվում է 1918 թվականի այս օրերին, երբ որ Հայաստանի առաջին հանրապետությունը արարման գործընթացի մեջ էր։ Իսկ երկրորդը վերաբերվում է 1920 թվականին, երբ որ մենք արդեն ապավինում էինք, եւ 20 թվականը մեր համար եղավ ահավոր պարտությունների տարի։ 1918 թվականին մեր սոված կիսատ պրատ զինված բանակը հաղթանակ տարավ, որովհետև ոչ մեկի վրա հույսը չենք դնում, իսկ 1920 թվականին մեր կուշտ բանակը բարդվեց, որովհետև ապավինում ենք ուրիշներին։ 20 թվականին կուշտ էր բանակը։ Ես համաձայն չեմ, որ 20 թվականին կուշտ էր։ Այդ հարցը կարող ենք քննարկել, կոնկրետ ձեր հարցին պատասխանեմ, եւ մյուս կարևոր, չէ, իսկապես կուշտ էր համատեղ։ Եվ մյուս կարևոր դասը, որ մենք պետք է քաղենք, թեպետ կարող է մի քիչ արտառոց հնչել, որ պետք չի վերցնել արևմուտքի ժողովրդավարական արժեքները արհեստականորեն կիրառել։ Մենք վերցրեցինք արևմուտքի ժողովրդավարական արժեքները եւ հիմա մենք Հայաստանի առաջին հանրապետությունը ներկայացնում ենք որպես դեմոկրատական պետություն, որը որպես այդպիսին արժանի է բարձր մրցանակի, բայց այդ նրա ժողովրդավարական էությունը հենց պատճառ հանդիսացավ նրա կործանման։ Փորձեմ մի փոքր այլ ձևակերպեմ, հա։ Ժողովրդավարական արժեք ասածը, այդ գլոբալ որ ասում են, ինքը ունի եւ լավ կողմեր եւ վատ։ Չգիտես ինչու մենք վատը վերցրեցինք, ատկատներ, կոռուպցիա եւ այլն, ատկատ այդ նույն ժողովրդավարական երկրներում է ստեղծվել։ Հայրենիքը այդ ժողովրդավարական երկրներն են։ Չգիտես ինչու այդ սաղ եկավ, բայց այն ինչ որ լավն է, հա, չեկավ, այ ինչն էր պատճառը։ Գիտեք ինչ, ավելի շատ այդ ժամանակ, երբ որ ասում ենք ժողովրդավարական արժեքներ, մենք մեր պատկերացումները մանավանդ 600 գրեթե 600-ամյա պետականության բացակայությունից հետո շատ թյուր էր եւ սխալ։ Ժողովրդավարությունը այդ ժամանակ հասկանում ենք, որ պետք է բոլոր ուրեմն այլ ազգիները, այլ քաղաքական կուսակցությունները բոլորը տեղ ունենան խորհրդարանում եւ լինի խորհրդարան, որը իսկապես ճիշտ արտահայտի բոլոր խավերի շահերը, բայց տվյալ ժամանակահատվածում, երբ որ Հայաստանի առաջին հանրապետությունը նոր էր կայանում, ահավոր մի վիճակ էր ներկայացնում իրենից մանավանդ 1918 թվականի համար, նման ուրեմն արժեքների արհեստականորեն ներկրումը անշուշտ սխալ էր եւ պատահական չի, որ այս առումով ընթացել է պայքար, որը մինչեւ հիմա բացահայտված չի տարբեր քաղաքական ուժերի միջեւ եւ
այդ պայքարը ի վերջո հաղթեց, երբ որ հաղթեց ոչ ժողովրդավարական տվյալ ժամանակահատվածի համար, ոչ ժողովրդավարական նման ժողովրդավարության կողմնակից ուժերի հաղթանակով, բայց ցավոք սրտի արդեն բոլշևիկ քեմալական դաշինքի արդյունքում արդեն խարխլվել էր Հայաստանի առաջին հանրապետության հիմքը։ Պարոն Վաղաշյանը բան ունի ավելացնելու, ես լսում եմ ու հետո միանգամից կվերադառնանք։ Համաձայն չեմ, որ մենք միանշանակորեն այսպես ժողովրդավարական հանրապետություն ենք ունեցել եւ դուր տալով եվրոպական կառավարման համակարգին մեր հանրապետությունը թույլ ենք դարձել, որտեղ եթե մենք մանրազնին նայենք հանրապետության պատմությունը, այդ 2.5 տարվա ընթացքում ես ձեզ ասեմ, ուրեմն 19 թվականի ապրիլի 27-ից մինչև օգոստոսի 1-ը մեր մոտ եղել է զուտ միազնյա սկզբունքով կառուցված վարչապետական կառավարում, երբ որ վարչապետը ըստ էության իր մի քանի նախարարներով ամենաբարձրագույն իշխանության վերահսկված, այդ թվում նաև օրենքներ ընդունելու ցանկացած օրենք փոխելու, ասել որ սա եվրոպական մոդել է եւ ժողովրդավարություն ոչ։ Նույն կերպ նաև 1920 թվականի մայիսի 5-ից, այսինքն ապստամբության այդ արտակարգ իրավիճակում էլի նորից խորհրդարանը իր լիազորությունները տվեց կառավարությանը եւ մեր մոտ էլի արտակարգ այդ հռոմեական մոդելի տիպի դիկտատորական ռեժիմ հաստատվեց մինչև հանրապետության անկումը եւ նույնիսկ ասել որ երևի հանրապետությունը այդքան կործանում է այդքան արագ եւ այդպիսի կորստալից չլիներ, եթե մենք մի քիչ ավելի շատ ժողովրդավարություն անենք, ընդհակառակը հանրապետության կործանման պատճառներից մեկն էլ այն ժողովրդավարության պակասն էր, որտեղ դուք շեշտեցիք այլ ազգիներին կամ ասենք այլ կուսակցություններին, մենք նկատի ունեցեք, որ այդ 2.5 տարին շատ լայն հագեցած են եղել քաղաքական գործընթացներով, մենք երկու առանձին օրենսդիր մարմիններ ենք ունեցել 19 թվականին 18-ից 19-ի առաջի մի քանի ամիսը հետո Հայաստանի պարլամենտ, որը ընտրվեց, բայց առաջինը, որը նշանակովի էր առաջին օրենսդիրը, այնտեղ շատ ավելի, այսպես ժողովրդավարություն ասելով, մենք հասկանում ենք բնակչության ներկայացությունը, այնտեղ ներկայացված էին եւ բնակչության այլազգիների խմբերը եւ բոլոր կուսակցությունները, իսկ պարլամենտում արդեն 92 չէ 80-ից 73-ը արդեն հայրապետական դաշնակցություն։ Ես մի այսպեսի հարց եմ ուզում տալ այդ դեպքում, հա, դուք ասում եք միգուցե ավելի երկար էր եւ այլն եւ այլն։ Բայց կա մի շատ սուբյեկտիվ պայման, որը իմ կարծիքով կապ չուներ ինչ կլիներ տոտալ, թե կլիներ, հա, ասենք այդ ժամանակ արդեն կոմունիստական Ռուսաստանը որոշել էր վերցնել Անդրև Կովկասը։ Եվ կար Վրաստանի, Ադրբեջանի արդեն բանը, միևնույնն է մտնելու էին, այդ պարզ էր արդեն։ Ուրեմն մտնելու էին հասկանալի է, բայց թե ոնց էին մտնելու, այս ամբողջ խնդիրը դրանում է։ Ուրեմն խնդիրը նրանում է, որ եթե պետական կառավարումը չի ես ընդհանրապես հարցնում եմ։ Հասկանալի է, ես որպես մասնագետ փորձում եմ օրինաչափությունները, որոնք բավականին խորազնին ուսումնասիրել եմ, գիտեմ, պետական կառավարումը եւ իշխանությունը ինքը ժողովրդի աչքին չի կարողանում ստեղծել հեղինակություն, որ հետո այդ 40,000-անոց անգլիական զենքով եւ ակստով զինված բանակը մարտնչի, ուրեմն նշանակում է այստեղ իշխանություն ունի խնդիրներ։ Պարզ է, որ օբյեկտիվ process-ը գնում է նրան, որ մենք այսպես պետք է այդ տիրույթում ասենք ռուսական քաղաքական գերիշխանության, բայց այստեղ հանձնվելու, ասենք ձևերի ժամանակի մասին է, չէ՞։ Եթե մենք ավելի շուտ անեինք, տարածքային կորուստը այդքան չէր լինի, եթե մենք 10 օր կռվեինք, գոնե կարսում կներեք, հնարավոր որ հիմա կարսը մերը լիներ, հասկանալի է, այս մասին է խոսքը։ Ինչու չկռվեցինք, որտեղ իշխանությունները չկարողացան այդ ժողովրդի զանգվածից հավաքագրած բանակում այնպիսի հեղինակություն ստեղծել իրենց համար, որ այդ ժողովուրդը կռվեր անուն այդ իշխանությունների։ Շնորհակալություն, պարոն Ալոյանը համաձայն չէ, բայց կլսենք պարոն Ալոյանին կարճատև դադարից հետո։ Հետո Դիշելիձեն ուրեմն թուրքերին էր վաճառում եւ զենքը, եւ զինամթերքը, եւ պարենը։ Լավ, ես չեմ ընդունում այս կառավարությանը եւ կարծը թողնում եմ անպաշտպան, նահանջում եմ Ալեքսանդրապոլ։ Թուրը պետք է ուժեղ լինի, զենքով պետք է քո դիվանագիտությունը առաջ տանես։ Վրացական կաթողիկոսը եկավ չոքեց առաջը, թե խնդրում եմ առաջ մի գնա Թբիլիսին մի կերավ։ Ինքը վատներ, ինքը պարտվեց կորուստներ ունեցանք, բայց արդյունքում մենք ունեցանք խորհրդային հանրապետությունը եւ ներկայիս հանրապետությունը։ Պարոն Ալոյան, ձեզ ենք լսում։ Ուրեմն 18-ին Անդրանիկ Փաշան Թիֆլիսում 4500 կամավորներ հավաքեց եւ գնաց Էրզրում, հա։ Ճանապարհին
այդ 4500-ը դառան 450, որից հետո երբ որ գիշերը նա պահակային ծառայության նշանակեց այդ 450-ին, առավոտյան մնացին 150։ Եվ այնտեղ ուրեմն ինչն էր պատճառը։ Ուրեմն նախ Էրզրումում կար ահավոր սննդամթերքի պաշար եւ ռազմամթերքի պաշար, ահավոր շատ։ Մեր զորքը կարող էր կռվել եսին տարիներ շարունակ, հա։ Մարդիկ փախան։ Եվ այնտեղ Օդիշելիձե ազգանունով մի վրացի, որը զորքերի հրամանատարն էր, այդ Օդիշելիձեն ուրեմն թուրքերին էր վաճառում եւ զենքը, եւ զինամթերքը, եւ պարենը։ Եվ նրան օգնում էին հայ գնդապետներ նաեւ թուրքերին վաճառելու այդ ապրուստը։ Իսկ ուր էր Անդրանիկը։ Անդրանիկը այնտեղ էր։ Անդրանիկը Էրզրումի ամրացված շրջանի պետն էր։ Իսկ Անդրանիկը Էրզրում հասավ փետրվարի 20-ին, երբ Էրզրումում արդեն պահելը խիստ կասկածել էր։ Նա որպես հրամանատար ներողություն օրենթատեցի պարտավոր էր։ Նա դեկտեմբերից արդեն արևմտահայ դիվիզիայի հրամանատար էր 17-ի։ Նա պարտավոր էր գնալ Էրզրում։ Եվ եթե իհարկե հետո դատական գործ հարուցեցին, եւ եթե դատը կայանար, ընդհանրապես պատերազմական օրենքներով Անդրանիկին պետք է կանգնեցնեին ռազմական տրիբունալի առջև։ Էրզրումի ողբերգական ցավալի անկման համար։ Իսկ մինչև Անդրանիկի Էրզրում գալը արդեն Էրզրումի հյուսիս հարավ-արևմտյան տարածքը ամբողջ մաքրել էին Մուրադը, Սեփուն եւ Մորելը եւ արդեն պատրաստվում էին այնտեղ դիմադրություն ցույց տային թուրքերի բարոյազուրկ բանակի, թուրքերի բանակը կործանված բանակ։ Իսկ Անդրանիկը գալով ուրեմն իրենց պաշտոններից, ճակատների հրամանատարի, իրենց պաշտոններից ազատեց եւ Մուրադին, եւ Սեփուին։ Շնորհակալություն, այդ դեպքում մի հաստատ, պարոն Սիրունյան, հա, տեսեք, առաջի անգամ չի, որ ասվում է բարոյազուրկ բանակ, թուրքերը արդեն այն կողմից Հունաստանն էր, այս կողմից, հա, Հայաստանն էր, արդեն փոքր էր Անկարայի շուրջ էին բաները, բայց, հա, դիվանագիտական զուտ մտքի հաշվին, ոչ թե բանակի հաշվին։ Թուրքիան այսօր, հա, այս Մերձավոր Արևելքում ունի ամենամեծ պետությունն է, ունի ամենահարմար դիրքը, 80 միլիոնանոց բնակչություն, որից ի դեպ 20 միլիոնը քրդեր են, հա, ինչու է մեզ մոտ եղել այնպես, որ միշտ դիվանագիտական հարթությունում մենք պարտվել ենք։ Շատ լավ, ճիշտ հարցադրում էր, ընդհանրապես ես ձեզ ասեմ, այո, այսօր Թուրքիայի նվաճումների հետ մեկտեղ այնտեղ էլ կան որոշակի թերություններ, մենք դրանք էլ պիտի հաշվի առնենք այն բոլոր դրականի հետ, որ այսօր առկա է Թուրքիայում։ Նորից Թուրքիան ունի տարածքի բաժանման խնդիր, կան քրդեր, որոնք ուզում են անկախ պետություն, ամեն դեպքում այդ երկրում ազգային հարցը վերացած չի, այնպես չի, որ ամեն ինչ հարթ է այսօրվա Թուրքիայում։ Ոչ մեկ չի ասում ամեն ինչ հարթ։ Այո, բայց կան նաև ձեռքբերումներ, դուք ճիշտ եք ասում, ու ամեն ինչ հարթ չլիներ։ Դուք ճիշտ եք ասում, որ նրանք կարողացան դուրս գալ այդ դիվանագիտական ուղղակից, որ սեղմվել էր ուղղակի բլոկադայի էր ենթարկել Թուրքիան, եւ Թուրքիան բառացի նորից կանգնած էր մասնատման շուրջ։ Այդ դուք ճիշտ նշեցիք նաեւ տարածքը։ Գիտեք ոնց, երբեք էլ Թուրքիայի տարածքի բաժանումը ոչ մի երկրի ձեռնտու չի եղել, որովհետեւ Թուրքիան ինքը գոյատևել է ուրիշի հակասությունների հաշվին։ Այսինքն ինքը Աբդուլ Համիդն էր գրում իր հուշերում, որ ես իմ կառավարության ողջ ընթացքում խաղացել եմ տերությունների հակասությունների վրա։ Դա էլ հենց դիվանագիտական հաղթանակն է։ Ես հենց դրա մասին ենք խոսում։ Այո, դա խոսում է ընդհանրապես այն հանգամանքի վրա, որ առաջին այն հանգամանքի մասին, որ առաջին իրենք թուրքերը ունենալով պետական մեծ ավանդություններ, հա, ամեն դեպքում պետք է ընդունենք, որ մենք պետություն, պետական կառավարման։ Լավ, եկեք պրոյեկտենք այսօրվա վրա։ Այսօր տարածաշրջանում կա նույն խնդիրները, հա, տեսեք, կա Թուրքիա, Իրան այդ նույն խնդիրները։ Այդ Թուրքիան որպես ՆԱՏՕ-ի անդամ եւ այլն։ Կա Սիրիա, Իսրայել, Իրան։ Կա Ռուսաստանի խնդիր, կա Չինաստանի խնդիր։ Մենք այդ խաչմերուկում ենք, որտեղ կարող ենք բավականին մեծ դիվիդենդներ քաղել։ Ես մի բան ճիշտ եք ասում, կարող ենք բավականին մեծ դիվիդենդներ քաղել, եթե մենք դա հասկանում ենք։ Բայց կարող ենք կորցնել իդեպ։ Չէ, ներեցեք։ Ամենից առաջ պետք է հասկանանք, մենք դա հասկանում ենք, թե չենք հասկանում։ Որն է մեր ձևավորված դիվանագիտությունը եւ ի վերջո ինչ նպատակներ ենք մենք մեր առջև դրել, որն է մեր երկրի ռազմավարությունը։ Եթե կա այդպիսի ծրագիր, այդպիսի նպատակներ մենք հասկանանք եւ փորձենք համախմբվել եւ ուղղորդվել այդ ծրագրով։ Խնդիրն այն է, որ տեսեք, նույն Թուրքիայում իրանք շատ լավ հասկանում են, որովհետեւ ես ձեզ ասում եմ, իրանք դիվանագիտության փորձ ունեն ընդհանրապես։
Չէ, չպետք է անտեսել, նրանք ունեցել են պետություն ավելի շատ, քան մենք եւ ձեռք են բերել հմտություններ։ Եվ իրան գտնվելով այդ տարածաշրջանում, կարծես թե գտել են այդ երկրի իրավիճակներից դուրս գալու։ Իրենք, տեսեք, Շահադ Նաթալին մի շատ հետաքրքիր բան էր ասում։ Մինչ մենք խոսում ենք, թուրքերը գործում են։ Սա էլ պետք է մենք ի նկատի ունենք։ Մենք բոլորս անխտիր, շատ լավ խոսում ենք։ Իսկ գործունեություն ով է ծավալում, մենք դրա մասին չգիտենք։ Կամ ընդհանրապես ով է նստում ինչ խոսացածի հաշվի է նստում դրա հետ, կամ ընդհանրապես ինչ կառույցներ կան, որի վրա կարող է հիմնվել դիվանագիտությունը եւ ինչի հիման վրա։ Ի վերջո ես նորից եմ ասում, մեզ համար էլ հստակ չէ մեր երկրի ռազմավարությունը։ Եվ գիտեք ոնց ժամանակին պետք է նաեւ ճիշտ կողմնորոշվել։ Այս կամ այն ուժի հետ ընտրություն անելու համար պետք է ճիշտ կողմնորոշվել եւ առաջնորդվել սկզբունքով, որ դիվանագիտության մեջ մշտական բարեկամներ եւ թշնամիներ գոյություն չունեն։ Կան մշտական շահեր։ Եթե մենք սա կարողանանք հասկանալ եւ ժամանակին կատարել ճիշտ ընտրություն եւ մտածել դրա հետ մեկտեղ, որ կարեւորը մեր ազգային շահերն են, նշում եմ, կարեւորը մեր ազգային շահերն են։ Ես կարծում եմ մենք կարող ենք βάλել ազգային թե մեր պետական շահերն են։ Ազգային, ինչու՞ չէ, թե մենք ազգային պետություն ենք ի վերջո, չէ՞, որովհետեւ մեր պետությունը ազգային հիմք ունի։ Մենք պետք է մտածենք նաեւ դրա մասին։ Ես սա կարող եմ։ Այ խոսում ենք օրինակ դասերից, այստեղ նշվեց, թե ինչու 1918 թվականին հայկական բանակը, որը գտնվում էր, այո, վատ զինված վիճակում, կարողացավ հաղթանակներ տանել, իսկ 1920 թվականին հայտարարակ պարտություններ կրեց։ Եվ երբ որ տեսնում ենք պատմական դեպքեր եւ փորձում ենք համատել, ապա 1920 թվականի հայկական բանակի պարտությունների հիմնական պատճառը այն էր, որ քաղաքական պրոցեսները ներթափանցել էին հայոց ազգային բանակ եւ զինվորը արդեն չէր կռվում թշնամու հետ, այո, ժողովրդավարության վնասակար հետևանքներ։ Չէր կռվում թշնամու հետ, ունենալով այլ տեսակետներ քաղաքական պրոցեսների վերաբերյալ, ունենալով այլ դիրքորոշում այդ ժամանակվա Հայաստանի Հանրապետության կառավարության կամ ղեկավարության նկատմամբ։ Այնինչ այդ պահին իր համար ավելի կարևոր էր եւ առաջնային էր կատարել իր պարտականությունները, օրինակ պայքարել Կարսի պահպանման համար, քան ունենալ այլ քաղաքական հայացքներ եւ մտածել, որ լավ, ես չեմ ընդունում այս կառավարությանը եւ Կարսը թողնում եմ անպաշտպան, նահանջում եմ Ալեքսանդրապոլ։ Այս պրոցեսներն եւ այս դասերն, որ մենք պետք է քաղենք այսօր եւ թույլ չտանք, որպեսզի քաղաքական պրոցեսները ներթափանցեն հայոց ազգային բանակ, ինչը այսօր ցավոք մենք նկատում ենք։ Երեցեք մի բան ավելացնեմ։ Մի վարքյան, մենք վերադառնանք այն որ խոստացանք սկզբից որ վերադառնալ։ Հա, առաջին հանրապետության ընթացքում մենք մի քիչ շատ հեռու ենք գնում, հետո այսօր աշխարհական իրավիճակը եւ այլն, ես անձամբ օրինակ ինձ կոմպետենտ չեմ համարում ներկայիս այդ արտաքին քաղաքականության մեջ։ Չէ, մենք ընդամենը զուգահեռներ էինք ուզում կանոնել ընդամենը։ Ուրեմն զուգահեռները, ժամանակները լրիվ ուրիշ են, գործոններն են ուրիշ, Թուրքիայի հետ ուզեցիք համեմատել, Թուրքիան ուներ առավելությունը, այստեղ մեկը բնակչության քանակի առավելություն էր, որից նա կարող էր բանակ հավաքել, ասենք Աթաթուրքը, իսկ մենք այստեղ Հայաստանում ընդամենը բնակչության 40%-ը լավելը մահմեդականներ էին, իսկ բուն հայերն էլ տարբեր տարածաշրջաններից հավաքված քրիստոնեությունների իբրթե միավորիչ գործոնը, բայց ինքը շատ թույլ գործոն էր, ասենք մահմեդականության, որպես միավորիչ գործոնի հետ եւ այս պայմաններում, ասենք, տեսեք օբյեկտիվորեն արդեն ազգը պարակված էր, հասկանալ էր ռուսահայ, արևմտահայ, չգիտեմ ինչ եւ այլն, այս առումով, բայց ես տեսեք իմիջայլոց ես նորից կտանեմ զուգահեռ ու շատ նման է այսօրվա։ Շատ նման է այսօրվան, բայց այնպես չի որ դուք ասում եք այն ժամանակ ուրիշ էին տարբեր, հիմա էլ են ուրիշ, բայց այդ խնդրեմը կա։ Հիմա ուրիշ է, պատմությունը կրկնություն է, ուղղակի ամեն ինչ փոխվում է ձևի մեջ եւ ոչ թե կրկնություն, բայց հիմա մենք մեզանից ոչ մեկը չի մտածում որպես արևելահայ, մյուսը ռուսահայ, բայց մեր մոտ կա ուղղակի քաղաքական կողմնորոշների տարբերություն, ասենք ես նայելով արդեն տեսնում եմ արդյոք մեկը հստակ կողմնորոշված է դեպի Ամերիկա, մեկը Եվրոպա, մեկը Ռուսաստան, փոքր ժողովուրդների ճակատագիրն այդպեսին են մեր իրավիճակը նաև են Ռուսաստան, կներեք, Պարսկաստանի եւ ասենք Ռոմի, այնուհետև Բուզանդիայի, էլի նորից Պարսկաստանի, հետո արաբների եւ այլն, մենք ուղղակի այդ խաչն է մեր պետք է կանենք ցավոք սրտի ասեցիք չենք կարողանում օգտվել, այդ օգտվել է Խրիմյանի խոսքերն, դա
թուրը պետք է ուժեղ լինի, զենքով պետք է քո դիվանագիտությունը առաջ տանես։ Դու ինչքանով ճարտիկ բայց խնդիրն այն է, ինչքանով դասեր քաղեցին Խրիմյանի ասած։ Շարունակում եմ, ընդհանրապես մենք միշտ տրտնջում ենք, որ մենք թույլ ենք եղել, մենք բանակ չենք ունեցել եւ այլ եւ այլ։ Հանկարծ դրոն վերցրեց իր 2000 զինվորին, գնաց մտավ Ղարաքիլիսա վրացիների դեմ կռվելու դեպքում։ Կիրովականից էլ մի կետ Ղարաքիլիսայից 1000 կամավոր վերցրեց 3000 հոգով 2 օրում այդ լորվա չեզոք գոտին ազատեց, բարձացավ մինչև Ուզունարով են արդվիով բարձանում էր արդեն վրացական կաթողիկոսը եկավ չոքեց առաջը, թե խնդրում եմ առաջ մի գնա Թբիլիսին մի գրավ։ Հա? Որը ճանապարհը բաց էր։ Բաց էր լրիվ, ոչ մի բան չկար։ Այստեղ մի քիչ չափազանցություն։ Ոչ մի չափազանցություն։ Դրոյի հուշերը կարդալով այդ տպավորությունը չեմ ստացել, որ ինքը այսպես գնաց ու ահավոր նայում եք զոհեր ենք տվել, շատ դժվարությամբ դասեր ունեցել։ Այստեղ անսպասելիության հանգամանքը կար, նաև վրացիներին մտածում այնքան թույլ ենք, որ չենք հարձակվի եւ այլն։ Ես մի բան ասեմ, հա, որովհետեւ այդ օրերին մշակը ամենակենտրոնական մամուլի օրգանն էր։ Եվ նա չնայած դրոն դաշնակ էր բան եւ այլ ասենք նա տարաձայնություններ ունեին, բայց այդ թերթը օբյեկտիվորեն գրել է այդ մասին։ Իդեպ մամուլի վիճակը այն ժամանակ առաջին հանրապետությունում ինչպիսին է եղել, ինչպես է որ այսինքն ասեմ կուսակցական թերթեր ամեն մեկը իր դիրքորոշումը թիթերի կյանքում այստեղ զուգահեռների հետ համաձայն չեմ, այստեղ հիմա չկա կուսակցական թերթ։ Հիմական օլիգարխների դե այն ժամանակ օլիգարխ չկար, որ թերթ ունենալ, խեղճ ու կրակ ժողովուրդ էին, տարբեր բաներ են, որտեղ օլիգարխը կուսակցություն չունի։ Օլիգարխը այսօր ինքը իշխանության անդամ է։ Ես ինչի ասեցի մշակը։ Ուրիշ կուսակցություն լինի իշխանության, ուրիշ կուսակցության անդամ։ Այստեղ պետք է մեջբերենք մեր խոսքերը, չէ՞ որ ասում են ավելի լավ է մամուլ ունենք, որ ավելի լավ է չհրատարակվեն, չաշխատեն, քան աշխատեն։ Ես օրինակ մամուլն ավելի մեծ վնաս են հասնում մեր հասարակությանը։ Ես ասեմ մի բան էլի, այդ օրերին ես որովհետև մշակով եմ զբաղվել այդ շրջանի։ Ուրեմն Պողոս Նուպար Փաշան ու Համբարձում Առաքելյանը թերթի խմբագիրը ստեղծեցին հայ ժողովրդական կուսակցություն։ Ժողովուրդ թերթ սարքեցին եւ այլ եւ այլ։ Եվ իհարկե արդեն 18-ին երբ որ անկախացավ Հայաստանը առաջին հանրապետությունը, բնականաբար ինչ որ տարաձայնություններ ունեին։ Համբարձում Առաքելյանն էլ Պողոս Նուպարն էլ ունեին տարաձայնություններ իշխանությունների հետ, հենց պորտֆելների հարցում եւ այլ եւ այլ։ Եվ ոչ ավել ոչ պակաս հուլիսի 9-ին գնացին Թիֆլիսում այդ մարդուն կնդակարեցին բանին Համբարձում Առաքելյանին։ Բանով որ դու դեմ ես դուրս գալիս, ասենք, այս իշխանությունների քաղաքական։ Շնորհակալություն, քանի որ մեր հաղորդումը մոտենում է ավարտին, հա, ես թույլ կտամ։ Ես ընդհանրապես մի հարց եմ ուզում տալ ու փորձեք այդ հարցին պատասխանել, նաև ինչ որ կիսատ է մնացել ասել, բայց դա ավելի լակոնիկ, հա։ Ես կուզենայի հասկանալ, հա, ինչ անենք, այս առաջի հարցից գանք, որ բաց թողումներ են եղել, հա, չգիտեմ, դնենք այդ պետական չասեմ կամ ազգային այդ բանը, որի շուրջ կարող ենք հավաքվել, որը մեզ կտանի այս A կետից մինչև B կետ, որովհետև ինձ թվում է այսօր չգիտենք ուր ենք գնում։ Այ հիմա մենք A կետում ենք, այդ B կետի տեղը չէ՞ անորոշ է, կորցրել ենք այդ կոորդինատների համակարգը։ Այ ես կուզենայի էլի բոլորիդ լսել ու այդքանով ավարտենք հաղորդումը, խնդրեմ։ Ուրեմն ես նախ եւ առաջ, քանի որ հաղորդումը նվիրված էր առաջին հանրապետությանը, ես կուզենայի ասել, որ մենք հստակ պետք է հասկանանք այդ հանրապետության, ասենք, փորձից դասեր քաղելով այդ հանրապետության մեծագույն պատմական նշանակությունը, ներկայիս հանրապետության գոյությունն է։ Դա միանշանակ, եթե մենք չունենայինք այդ խղճուկ, նու մի քիչ մեր համար կորստալից հանրապետությունը, որից կարող ենք նայել դժգոհել, համոզված եղեք մենք չէինք ունենա երկրորդ հանրապետությունը եւ որը նախադրյալ էր երրորդ հանրապետության համար, որովհետեւ եթե բոլշևիկները երբ որ գային, մենք չունենայինք մեր հանրապետություն, նրանք մեզ չէին տա հանրապետության կարգավիճակ։ Սա ամենամեծ պատմական նշանակությունն էր, ինքը վատն էր, ինքը պարտվեց, կորուստներ ունեցանք, բայց արդյունքում մենք ունեցանք խորհրդային հանրապետությունը եւ ներկայիս հանրապետությունը։ Եվ գիտեք, մի քանի խոսքով ասել, թե մենք ինչ պետք է անենք, հնարավոր չի, որովհետև մենք շատ բաներ ունենք անելու, հասկանալի է, որպեսզի ներկայիս հանրապետությունը այս իրավիճակից դուրս գա։ Մենք միշտ ասում ենք շատ բան ունենք անելու, այդ շատը երբեք չենք կոնկրետացնում ու տենց մնում է ամորֆ վիճակում։ Ուրեմն կոնկրետացնելու առաջինը, ես ձեզ ասեմ,
Եթե մեր կառավարումը շարունակվեց այսպես խիստ կուսակցականացված սկզբունքով, որը որոշակիորեն պարակտի չէ, դա մեզ հաջողության չի բերի։ Տեսեք, ասում եմ ձեզ, հետևաբար մեզ մոտ պետք է ուրեմն պետական ապարատի այսպես վերակառուցում կատարվի եւ նրանից դուրս հանվի ինչը այդ կուսակցականացվածությունը։ Եթե մենք չստեղծեցինք պաշտոնական պետական նոմենկլատուրա, որը նորմալ աշխատում է օրինական եւ ծառայությունը մատչելի է ու պլյուս դրան ինքը գրավիչ է պրոֆեսիոնալի համար, մենք չենք ունենա հաջողություն։ Տեսեք, ամենակարևոր խնդիրը սա է։ Եվ բազմաթիվ այդպիսի Շնորհակալություն, պարոն Մելքոնյան, կարճ, ամենակարևորը ձեր կարծիքով։ Ամենակարևորը մեր պատմության գնահատումն է, այսինքն մենք պետք է հասկանանք առաջի հանրապետության հիմնադրման այն խորհուրդը, որ ինչպես առաջի հանրապետության, այնպես էլ մեր երրորդ հանրապետության կայացման հիմքը դա այն էր, որ մենք մեր ուժերին ապավինելով կարողացանք հաղթանակներ տալ։ Այսինքն տարանք հաղթանակներ, մայիսյան հաղթանակներ, ունեցանք պետականություն։ Տարանք հաղթանակներ Արցախում, ունեցանք այս հանրապետությունը։ Մյուս կարևոր խորհուրդը այսօր որ կա եւ կուզեի որպեսզի մեր հասարակությունը այս խորհրդին հետևի, դա այն է, որ մենք լինենք ավելի հանդուրժողական։ Եվ այն հենց հանդուրժողականության բացակայությունն է, որ բերեց առաջի հանրապետության հանդուրժողականության կոչել։ Պարոն Ներսիսյան, գիտեք, ես կարծում եմ, որ մենք խնդիր ունենք բացահայտելու Հայաստանի առաջին հանրապետության շրջանում հայ քաղաքական մտքի ուղղվածությունները։ Մենք այդ բոլոր ուղղվածությունները ուրեմն հիմա չենք բացահայտում։ Քիչերը գիտեն այդ մասին, եւ երբ որ մենք այդ ամբողջ քաղաքական միտքը բացում ենք եւ տեսնում ենք, որ ի վերջո այդ ժամանակահատվածի քաղաքական գործիչները հանրապետության անկումից հետո արդեն երբ որ դարձան սփյուռքահայ, գրեցին իրենց քաղաքական սխալների մասին, որոնք ցավոք սրտի հիմա մեզ դաշ չեն, եւ մենք այդ ամբողջը յուրացնելով պետք է բերենք, համադրենք մեր արտաքին, եթե համադրում ենք Հայաստանի ներկա հանրապետության արտաքին քաղաքականության հետ, ուրեմն մենք տեսնում ենք, որ այդ դասերը, այդ քաղաքական կտակը փաստորեն մենք չենք յուրացել։ Օրինակ դա վերաբերվում կներեք ավարտեմ, այո, պետք է կարդանք, դա գիտեք ինչ վերաբերվում է նախ եւ առաջ մեր արտաքին քաղաքականությանը։ Օրինակ հակաբառը, ընդհանրապես բացահայտ հակաբառը պետք է արտաքին քաղաքականության ուրեմն ձևակերպումներից հանել։ Պետք է ուրեմն խիստ վերանայման կարիք ունի ցեղասպանության, քաղաքականության, արտաքին քաղաքականությունում ցեղասպանության միջազգային հետապնդման արդյունավետության հարցը։ Պետք է հիմնավորել Թուրքիայի հետ սահմանների բացման հարցը։ Թուրքիայի հետ ի վերջո ցամաքային սահմաններն են փակ, օդային սահմանը բաց են։ Այս բոլորը պետք է վերջո շնորհակալություն, ժամանակ չունենք։ Շատ լավ, ցավոք սրտի, շատ բաներ կա ասելու։ Ես կարճ, եթե կարելի է շատ կարճ ասել, ժամանակ չունենք։ Գործընկերոջ ասացին, որ մենք պատմությունը գնահատելու խնդիր ունենք։ Ես ասեմ ավելին, մենք վերագնահատելու խնդիր ունենք։ Այսպիսով, մենք միշտ սովորենք խոսել, թե որ կողմն էր սխալ մեր դժբախտությունների մեջ, եւ հակառակը, չենք սիրում երբեք խոսել, թե որտեղ ենք մենք սխալ։ Ես կարծում եմ, որ պատմության դասերը մենք պետք է յուրացնենք հենց այս հիմքի վրա։ Այսինքն հասկանանք պատմության մեջ մեր կատարած սխալը եւ ոչ թե ուրիշներին անդադ վարկաբեկել, թե այս կամ այն անձնավորությունը ինչու խաբեությամբ մեզ կանչեց դիզբոն կամ ուրիշ միտեղ թագավորին պատժեց, այլ մենք հասկանայինք, որ մենք չպետք է գտնվեինք խաբվածի դերում, ժամանենք, եթե պատմությունը մենք գնահատենք այս հոգեբանությամբ, հասկանալի է, մենք փորձենք, այո, մեր սխալները, իրոք, այսօր ոչ թե որ մտածենք այս կամ այն բանը արգելված է, չասենք, այլ ոչ, խոսենք մեր սխալների մասին, եկեք խոսենք։ Շնորհակալություն, պարոն Ալոյան։ Շնորհակալություն։ Իմ կարծիքով մենք հիմա ծայրահեղությունների գնալու իրավունք չունենք այս հանրապետությունը։ Եվ այսօր մենք ուրիշ հնարավորություն չունենք, բացի այդ Եվրասիական միությանը միանալուց։ Մենք ոչ մի հույս չունենք, թե Ամերիկան կամ Եվրոպան կգան քեզ կօգնեն, չգիտեմ ինչ կանեն, ինչ չեն անի, որովհետև նորից մենք կոտրած տաշտակի առաջ կարող ենք կանգնել։ Ադրբեջանին կամ Թուրքիային թույլ տաս մի օրում կխեղդի, կվերջացնի, հա? Բայց ինչ է կտես մտածում։ Այդտենց որովհետև շնորհակալություն, հասկանալի է։ Ես պարոն Վաղարշյանի հետ
միանշանակ համաձայն եմ, որ մենք պետք է անկախ նրանից ինչ պատմություն է ունեցել, մենք պետք է գնահատենք մեր անցյալը, բայց չպետք է գնահատանքը դարձնենք կուրկ, պետք է գնահատելով փորձենք շարժվենք առաջ, եւ միայն այդ դեպքում մենք կհասնենք հաջողության։ Շնորհակալություն։